Vovo! Vovo! Այո, պետք է մեկ րոպեում կարգի բերես տաղավարը։ Մեկ րոպեում? Հավեց մեկ րոպեում ոչինչ հնարավոր չի անել։ Իսկ կլինի երկու րոպեում։ Քեզ համար այո, բայց մյուսների համար ոչ։ Իսկ ովքեր են մյուսները։ Հիմա դու կտեսնես։ Նրանք նախագծի առաջին մասնակիցներն են, ովքեր փորձում են լիարժեք պատրաստվել մասնակցելու և հաղթելու համար։ Նրանց տրված է ժամանակ, որպեսի հաղթահարեն պարզ, հետաքրքիր, զվարճալի փորձությունները, ընդամենը 60 վայրկյանում։ Յուրաքանչյուր մասնակցին առաջարկվում է 10 փորձություն։ Յուրաքանչյուր պարզ փորձություն ունի իր գինը։ Յուրաքանչյուր պարզ փորձությանը տրվում է 1 րոպե։ Ես ավարտեցի, կարամ ես 10 միլիոնը տուն տանեմ։ Այո, բայց մայիսի 27-ին, ժամը 21-ին հետ կբերես, դա հաղթողի գումարն է։ Հա, բավոս, ձյաժան, կբերեմ, անպայման կբերեմ։ Armenia TV-ի եթերում մեկնարկում է աշխարհի ամենադինամիկ, ամենադիտողական և ամենազվարճալի նախագիծը։ 10 րոպեում!